Օրեր առաջ Ժանթ հեռուստաընկերությունը հայտարարեց, որ կրկին եթեր է վերադառնում Հայ Սուպերսթար նախագիծը 6-րդ եթերաշրջանով։ Ժյուրիի կազմում այս անգամ ընդգրկված է նաև երգիչ Անդրեն, ով հատուկ հաղորդմանը մասնակցելու համար ժամանել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Երկրպագուները սակայն վերջին օրերին հեռուստաընկերության մեկնաբանությունների հատվածում պահանջում են երգչին հեռացնել ժյուրիի կազմից, մասնավորապես գրելով. «Հուսանք Անդրեին արդեն հեռացրել եք նախագծից, էս բռնակալ Անդրեին դուրս շպրտեք ժյուրիի կազմից»։ Իսկ նման արձագանքների պատճառը երգչի նախկին կնոջ Անի Օհանյանի սկանդալային գրառումն է, որտեղ վերջինս Անդրեին մեղադրել էր բռնության մեջ։ Նա ինստագրամյան իր էջում արված հրապարակման մեջ գրել էր. «Իմ ճանապարհը լի էր վախերով ու պայքարով, ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելին էր թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը, դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսվում էր տագնապով ու անհանգստությունով, այսօր նա չար կլինի, թե բարի, նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը և փոխել նրան դեպի լավը, սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա և կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի, կներես բառը ելք չէ, դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների և մարդկանց առջև, ցուցադրել երջանկություն այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ հոգու, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման, աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս և ոչ թե խավար», նշել էր նա։ While you played up this joint empty band, I'm going to give you some information until then, please. And one more.